Մի օր շատ սարսափելի նեղություն էր մեր տանը, 2000 թիվն էր, 99 թիվն էր, 2000 թիվն էր։ Հաց առնելու փող չունենք, 8 հոգով, հաց առնելու փող չունենք, ոչ մի կոպեկ փող չկար տունը, ու սուգ էր, շիվան էր, ասի տեր, ասի, ես էլ իրանց հետ սուգ անեմ, դառնամ անհավատ բռնետ, ասի, բայց էստեղ չեմ ուզում։ Մեկը որ սուգ անեմ, ո, հացը չի գալու, բայց որ քեզ փարտ տամ, կարող է հացը գա։ Հա, գնացի թաքուն, որ մարդ չլսի, որտեղ որ լսեն ես փառք եմ տալի, գլուխս կջարդեին։ Մենք սգում ենք, դու ուրախ ես։ Այո, հոգևոր կյանքում սուգի ժամանակ ուրախություն կա։ Եվ ասի փառք քեզ Տեր, որ ասի փառք քեզ Տեր, այս բերանցս կրակ ելավ։ Յա, ասի սպասիլ է, հացի վախտը չի։ Ասի փառք քեզ Տեր, ես բոց ելավ, ասի էս ինչ ա կատարում Տեր Աստված։ Ասի փառք քեզ, փառք քեզ, ես կրակը վառվավ, մեկ էլ տեսա Հիսուսը։ Ոտքերի տակից հրթիռի պես կրակ էր դուրս գա, ինքը մոմի մեջ սենց ծածկված, մի տեսակ աննկարագրելի գեղեցկություն, եւ ես ընկա այդ զորության տակ սկսեցի գոհանալ ու փառավորել Տիրոջը։ Եվ էլ